Հետևյալնա, զինված ուժերը, զինված ուժերը, նաև են մարդիկ, ովքեր ստորագրել են հայտարությունը, զբաղվում են Հայաստանի, Հայաստանի սահմանների, մեր հայրենիքի սահմանների և տարածքային ամբողջականության պահպանմամբ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետոնիկ Գասպարյանը հեռանում է, կամ նախագահն աստորագրում հրամանագիրը, կամ ինքը ուղղակի հայտարարում է իր հրաժարականի մասին, որտեղ ինքը չի կարա բանակը հանի ժողովրդի դեմ, ես թույլ չեմ տա դա։ Եվ քաղաքական ուժերը գալիս են խորհրդակցությունների, եկեք, ինչ։ Շատ լավ, ժողովուրդ պետք է խորհրդակցություններ անել։ Այո։ Այսինքն դեմ եք ընտրություններին դուք ժողովուրդ։ Բա հիմա այս հարցը ոնց լուծենք, ուրիշ հրապարակում էլ մեր եղբայրները պահանջում են հրաժարական։ Դե կամ իրանք մեզ պետք է համոզեն կամ մենք իրանք, ախր սենց ոնց կլինի, ուրիշ ճանապարհ ոչ կա։ Էդ էլ ասեմ, մենք Հայաստանում ճշնամի չունենք, հակառակորդ չունենք, եկեք սա պայմանավորվենք, հա, բոլորը մեր եղբայրներն են ու քույրերն են, չիննելու, ոմանք ուզում են բախում հրահրեն, չի լինելու ոչ մի բախում, չի լինելու, ես այն հրապարակում հավաքված ժողովրդի ցավը տանեմ, ձեր ցավն էլ տանեմ, իրան ցավն էլ տանեմ։ Իրանք ոչինչ թող ինձ համար են դավաճան։ Ես իրանց Հայաստանը ժողովրդավարական երկիրա և ժողովրդի կամքը պետք է կատարվի։ Իշխանության փոփոխություն պետք է տեղի ունենա միայն ընտրությամբ։ Միայն ընտրությամբ, արտահերթ հերթական էդ արդեն ուրեմն իրար հետ կորոշեք։ Հիմա մեր այսօրվա, ես այսօրվա ասելիքը ստեղից ուզում էի նաև ձեր առնից, տայի այդ հրամանը, առաջինը, զինված ուժերը, զինվորներ, սպաներ, գեներալներ, խնդրում եմ, հրամայում եմ, պահանջում եմ, ակնկալում եմ, զբաղեք ձեր ծառայությամբ, այս կողմի վրա չնայեք հանկարծ, չնայեք, գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը հեռանում հրաժարականատը, ես որոշում եմ կայացրել, եւ այդ որոշումը պետք է կյանքի կոչվի, ուրիշ տարբերակ չկա, հաջորդը, ես բոլոր քաղաքական ուժերին կոչ եմ անում դադարեցնել բոլոր ակցիաները, դադարեցնել անհնազանդության բոլոր դրսևորումները, եկեք սկսենք խոսակցություն։ Հիմա ես ճիշտ ասած ուզում եի ձեր անունից արտահերթ ընտրություններ այդ առաջարկը թարմացնեի, շատ լավ, չեմ կարող ձեր կարծիքը, որովհետև տեն չի լինի, շարունակ հանրահավաք անեք, մենք էլ կանենք հանրահավաք, քաղաքական հայտարարությունների չափերը անցնեք, կձերբակալենք ուղղակի օրենքով։ Մենք ասում ենք, այսօր մենք հիմա իրար հետ, քաղաքով, և մեր կոչնա, հետևյալն ենք պայմանավորվում, շատ լավ, հետևյալն ենք պայմանավորվում, ուրեմը արտահերթ ընտրությունների թեման ձեր կոչով հանում ենք, և ես ակնկալում եմ, էլի եմ ասում, կամ Հանրապետության նախագահ ստորագրի գլխավոր շտաբ պետի ազատելու հրամանագիրը,
կամ Օնիկ Գասպարյանը ինքը հայտարարիր հրաժարականի մասին բանակը իր գործերով եւ քաղաքական ուժերի հետ նույնիսկ ամենասուր քննադատության ենթարկող քաղաքական ուժերի հետ ես կոնսուլտացիաներ կսկսեմ թե ոնց ենք այս իրավիճակը հանգուցալուցում իհարկե հաշվի առնելով ձեր կարծիքը ձեր դուք չթողեցիք նախադասությունը ավարտեմ չթողեցիք չեմ ավարտում այդ նախադասությունը եւ հետեւաբար մեր կամքը մեր միասնությունը մեր վճռականությունը որ մենք ժողովրդի իշխանությունը կոռումպացված ռեժիմին չենք զիջելու եւ այո թավիշին վերջա դրվելու Ես գիտեի, որ դուք ամենաշատը հետ եք ուզում լսել։ Գիտեի։ Բայց ինչ է նշանակում թավիշին վերջ դնել, դա նշանակում է օրինականության հաստատում։ Օրինականության մի արժեք հաստատում։ Եվ այսօր ժողովուրդը ինչ է ավակվել, որովհետև ժողովուրդը գիտի, որ այս պարտության պատճառը երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունը զինված ուժերը եւ ժողովրդին թալանացներն են։ Այսօր ինչ են իրանք էլ գիտեն, որ դա է հիմնական ժողովրդի պահանջը ուզում են ներշնչեն թե մենք էլ ենք կոռումպացված թե մենք էլ ենք գող մենք մեր ձեռները կկտրենք ժողովրդի կոպեկը չեն գողանա ժողովրդի եւ հայրենիքի ունեցվածքը չեն գողանա որովհետեւ դրանով մենք խաչքը քաշենք մեր գոյության իմաստի վրա ընդհանրապես ուրեմն վերջ թավիշին վերջ թավիշին վերջ թավիշին Դե ուրեմն հիմա մենք մեր գործ Դե ուրեմն մենք հիմա այս ակցիան շարունակում ենք հետևյալ կերպ Մենք իրար հետ քաղաքով Տիգրան Մեծով սենց երթի ենք գնում Եվ վճռականությունն է մերից ցույց տնում, մենք նախ մեր բանակի կողքին կանգնած ենք եւ բանակն է մեր կողքին կանգնած։ Երկրորդը, ժողովուրդը գիտի մենք ինչու ենք պարտվել։ Եվ ժողովուրդը այսօր մի ակնկալիք ունի։ Եվ ես ուզում եմ բոլորից այդ ներողություն խնդրել, որ այդ ակնկալիքը չեմ իրականացրել, որ անընդհատ ասում ենք վերջ թավիշին չենք անում, բայց ես օրվա մեր ակցիան եկավ հասավ տեղ, ուրեմն հիմա վերջ թավիշին, այս օրվանից վերջ թավիշին։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորով։ Դուխով։ Վերջ թավիշին։ Ժողովրդին թալանացները այլևս վերադառնալու ճանապարհ եւ հնարավորություն չունեն։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորով եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ փառք մեր ընկած զինվորներին։ Մեր խոնարհումը բոլոր ընտանիքների առաջ։ Հույս ունեմ նրանք մեզ կներեն։ Բայց որպեսզի նրանք մեզ ներեն, նրանք ուզում են, որ Հայաստանը լինի այնպիսի հայրենիք, որ մեր երեխաների, զավակների արյունը իզուր չհամարվի։ Եվ մենք պարտավոր ենք այդ պատգամը կատարել։
Եվ ուրեմն կեցց է ազատությունը, կեցց է Հայաստանի Հանրապետությունը, կեցց է Արցախը, կեցց ենք մենք եւ մեր երեխաները, որ պիտի ապրենք հզոր, ուժեղ, դուխով, հպարտ Հայաստանում։ Շնորհակալ եմ։